Այսյան հավաքին ընթացքում մեր կրտսեր ընկերներին սովորեցնում ենք օգտվել էլեկտրոնային հասցեից։ Դուք արդեն կարող եք օգտվել Word և Paint ծրագրերից։ Այսօր մենք օգնենք ձեզ սովորել օգտվել Outlook-ից։ Outlook-ով մենք կարող ենք ուղարկել նամակներ, ստանալ նամակներ, պատասխանել նամակների։ Մենք Outlook-ով ստանում ենք նամակներ մեր ուսուցիչներից։ Ուսուցիչները մեզ կարևոր տեղեկություններ են գնում մայրիկին և մեզ։ Ստանում ենք նամակներ ճամփորդության մասին։ Մեր աշխատանքներն ենք ուղարկում ուսուցիչներին։ Նաև նամակներ ենք մեկս մյուսին կարողանում գրել։ Կարող եմ նկարներ ուղարկեմ ընկերներիս։ Այստեղ գրում ենք ձեր հասցեն էլեկտրոնային։ Այստեղ գրում ենք մեր գաղտնաբառը։ Յուրաքանչյուրդ ունեք ձեր գաղտնաբառը, որը ոչ մեկին չպիտի ասեք, բացի ձեր ծնողներից։ Հետո ձեր հասցեից պետք է օգտվեք միայն դուք։ Էլեկտրոնային հասցե մտնելուց հետո մենք կարող ենք գրել նամակներ։ Վերևում գրում ենք, թե ում ենք ուզում ուղարկել նամակը։ Հետո նամակին գրում ենք վերնագիր, թե ինչի կապված ենք մենք նամակը ուղարկում։ Նամակի բովանդակությունը։ Տառերը գիտես, հիմա գրի բառեր։